Davatlıcan Atalya Dostumun tekrarını çal. Yerel güçler esaslı vasıtı bu müjde başpahı. Ait arsana güçsüz çöp. Çöp kolaydır var. Sakayın նաև ավելացրեցի, որ եթե մթության քողի տակ չանեմ դա, ուրեմն տեղի է ունեցել մթության քողի տակ խավարի մեջ, այնպես ինչպես նոյեմբեր 9-10-ի գիշերն էր, այնպես ինչպես Գեցեմանեի պարտեզում Հուդան էր, նույն խավարի մեջ է տեղի ունեցել, նույնությամբ եւ այն իշխանության կողմից կամ նրա ղեկավարի, որը խոստանում էր բաց, թափանցիկ, հրապարակում, բոլորի աչքի առջև, սիրելով ու խոնարհվելով մեր առջև, ներկայացնել հարցերը, որոնք այսպես կոչված դուք պիտի որոշեիք, մենք էլ խաբված, չասելու համար։ Հայաստան հայրենի, ու աստված, հայ Հայաստան հայրենի, ու աստված, հայ Հայաստան հայրենի, ու աստված, հայ Հայաստան հայրենի, ու աստված, եւ խափված, որ դուք որոշում պիտի կայացնեք, թե այդ սիստեմը ինչպես էր համար, այդ ձևը ինչպես էր տեղի ունենալու, ոչ ոք չէր հարցնում, բոլոր ուրախ էին, որ իրենք որոշում պիտի կայացնեն, հրապարակում մանավանդ կարևոր ազգային հարցերի նկատմամբ վերաբերյալ։ Հիմա երեք գիշեր էլ նույնն է տեղի ունեցել, մեր Կիրյանցի ժողովուրդը փողոցներումը ճանապարհ են փակել, փոքրով ու մեծով ընդվորում, եւ քիչ հետո պետք է խնդրեմ, որ մեր պարոն Դանելյանը մի փոքրիկ պատվիրակության մեզանից մեկնի Կիրյանց, որպեսզի խնդիրներին եւ խնդիրներին ծանոթանալու արժեքը, ուղղակի մեր ժողովրդին, որոնց այդ ամիս ու կես շարունակաբար ապրել ենք մենք գիշեր ցերեկ սկզբունքորեն, եւ իրենց օգնությունն ենք ստացել, որ եկել ենք այստեղ, որպեսզի չմտածեմ, որ իրենք լքված են, մենք եկանք Երևան մեր անելիքներով, սխալ բան է գալիս, անհավատալի դաշտ է մեր դաշտը, ես անկեղծ ասում, ժողովուրդ, չեմ էլ պատկերացնում, նախապես մենք ազնիվ կերպով մտածում, բայց հետո տեսնում ես ինչ է տեղի ունենում, չես հասկանում նույնիսկ, երեք գիշերվա իմ ամբողջ խոսակցությունը դրա մասին էր, մաքրելու, մաքրվելու մասին էր, այլապես մենք արժեքային փոփոխություն չունեցանք, ոչ մի բան չի լինելու մեր կյանքում, հետևաբար պետք է խնդրեմ, որ մեր սիրելի պարոն Դանելյանը մի փոքրիկ խմբով, եթե պատգամավորներ կամ նաև ուրիշ պատգամավորներ կուզեն միանալ, կամ կամավորներ կամ, որոնք շատ մեծ խումբ պետք չի, կուզեն միանալ եւ գնալ ուղղակի այցելել մեր բոլորի անունով, որպես այդ օրգանական կապը հստակ լինի, այդուհանդերձ ասում եմ, լուծումը Կիրյանցում չի, մարդիկ երբ որ ասում են, դե հիմա ասեք, ընդեղ մարդկանց եւ այլն ինչու չեք գնում, գնում ենք, այստեղ ենք գնացել, կարևորը տեղական մեզ տանելու, տեղական մակարդակում նորից էլի սահմանափակելու հարցն է դարձել այս մարդկանց համար, բայց սա էլ է Կիրյանցի մասին, սա էլ է Ջերմուկի մասին, սա էլ Վարդենիսի մասին, Սյունիքի մասին, Արցախի մասին, ամեն ինչի մասին է, եւ չի կարող գնալ սահմանափակվել ինչ որ միտեղում, որքան էլ որ խնդիրը կոնկրետ շոշափելիորեն այնտեղ է։